ես ձեր խնդիրները հիշում եմ, գործերը հիշում եմ, իրեն էիք մատնանշում այն ժամանակահատվածում։ Օրինակ իր մահվան հանգամանքները ձեզ համար Ինձ համար շատ ցավալի էր։ Վստահելի են Վստահելի չի, վստահելի չի, որովհետև ես մի քիչ ավելին գիտեմ, որը մասսայական չեմ կարող ասել, հանգամանքները վստահելի չեն։ Միևնույն ժամանակ ես ցավ եմ ապրում, որ մարդի հետ այդպիսի դժբախտություն պատահեց։ Շատերը ինձ աչքալուսանք են տալիս, շատերը ինձ Մենք չէ, չէ, մենք չէ։ Մենք լրատվամիջոց ենք։ Մենք լրագրող ենք։ Չի թույլատրվում, ակցիան ավարտվեց, կարող եք Քաղաքացին է անում ակցիան, մենք հարցրել ենք։ Բայց այս չաքուչը ուրիշի ձեռքը չտաք։ Չաքուչը չեք վերադարձնում։ Ուրիշի ձեռքը չտաք, ժողովրդի համար վտանգ։ Այդ չաքուչը ընտրություններին պետք է գա։ Կարևորը որ գցեցիք, ուրիշի ձեռքը չտաք։ Ձեր ակցիան համարում եք կայացած։ Ակցիան նոր է սկսվում, կայացած կհամարեմ, եթե արձագանք գտնի եւ շատ ընդդիմադիրներ փորձեն արձագանքել, պարտադիր չի իրենք էլ գան այստեղ չաքուչ կախեն կամ վարում բերեն կախեն, կարևորն այն է, որ իրենք զգան, որ ասենք այդ շարժումը կարող է իրենց օգնությամբ նպատակին հասնել, համախմբել ժողովրդին։ Ես նորից եմ կրկնում, եթե մայիս ամսին ժողովուրդը չզգաց, որ այնպիսի մթնոլորտ է, որ Նիկոլը չի հաղթելու, ուրեմն հունիս ամսին մենք տանուլ կտանք։ Ավելին ասեմ, իրադարձությունները ցույց են տալի ընդդիմության դանդաղկոտությունը, ընդդիմության պասիվությունը ներկա պահին հնարավորություն է տվել եկեղեցին, տեսեք, առաջ 10 քահանա էր, հիմա արդեն դառան 13։ Եթե այդպիսի դանդաղ իրավիճակում դանդաղ գործողություններ իրականացնեն եւ պասիվ մնան, շատ հնարավոր է բոլորը հասկանան, որ մեկ է Նիկոլը հաղթելու է, միանան Նիկոլի շարժմանը։ Իսկ մեր ժողովուրդը 30 տարվա մեջ սովորել է, որտեղ ուժեղ է, այդտեղ են վազում, որտեղ շահ կա, այդտեղ են վազում։ Ուղղակի մարդկանց հոգեբանությունը պետք է փոխել պայքարի միջոցով։ Տեսեք, դուք ստացվում է, որ չաքուչը Նիկոլ Փաշինյանինն է, բայց բերեցիք խորհրդարան։ Կառավարություն պիտի տանեիք, Դա չէ, չէ, դա նրա համար, որ խորհրդարանական ընտրություններ են, եւ ես տրադիցիոն այստեղ իմ պայքարի միշտ կետն եմ համարում, որովհետեւ մի քանի տարի առաջ էլ երբ որ պատգամավորներն ասել էին փող չկա, ժողովուրդը մսի փոխարեն թող կարտոշկա ուտի, ես նույն պահպանակների մեջ բերեցի կարտոշկեն կախեցի իրենց համար։ Այնպես որ ես տրադիցիան պահում եմ, ես երբեք չեմ հրաժարվել իմ պայքարից, ով էլ ուզում է լինի, ու նպատակասլաց ես գնում եմ այդ պայքարի արդյունքի համար, հաջողության համար։